Երեկ Գյումրիում մենք տեսանք բազմաթիվ ոստիկանական ուժեր։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ նույն ժամանակահատվածում Երևանում ծեծի է ենթարկվում ակտիվիստ, որը զանգահարում է ոստիկանություն, մասնավորապես Նոր Նորքի բաժին, եւ պարզվում է, որ այդտեղ ոստիկան չկա, որովհետեւ ոստիկանությունը ամբողջ ուժերը կենտրոնացրել է Գյումրիում։ Եւ քաղաքացին ծեծված, ստիպված իր ոտով գնում է ոստիկանության բաժին հաղորդում ներկայացնելու։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպիսի տրամաբանություն է գործում ոստիկանությունում, որևէ դեպքի վերաբերյալ բաշխում, տեղաբաշխում ոստիկանության զորքերի իրականացնելու համար։ Փաստորեն, Երևան քաղաքը բառիս ուղիղ իմաստով անտեր էր մնացել երեկ, որովհետև քաղաքական իշխանությունը քաղաքական հարց ուներ լուծելու Գյումրիում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, տիկին Խաման։ Նախ ես ձեզ վստահեցնում եմ, որ Երևան քաղաքը եւ Հայաստանի Հանրապետությունը որևիցե վարչական տարածք անտեր չի մնացել ոստիկանության տեսանկյունից եւ երեկ եւ մնացած օրերին։